Կրիստալային համով ջուր պատմական աղբյուրից։ Այս գործ հիմա դուք ինչ եք կարծում, Արմեն Աշոտյանի հետ կապված գործն էլ է պայմանավորված այդպես էլի աղմուկ բարձրացնել փորձել բան, թե այսպես մի քանի հա իրական ռեալ անդիմադիր գործիչներ են մնացել, որոնք շատ կատեգորիկ են, որովհետև հիմա շատ է ասում նրա մասին, որ եւ մեր լրատվամիջոցներին ենք հետևում, մեր քաղաքական գործիչներին ենք հետևում, այնպիսի տպավորություն է, որ մենք ոչ պատերազմի մեջ եղել ենք, պատերազմի մեջ ենք, ոչ տարածք ենք կորցրել, ոչ 12,000 հողի տակ են, բոլորը այսպես քաղաքակիր ձևով փորձում են բացատրել, որ այսպիսի վտանգներ են մեզ սպառնում, այսպիսի բան է տեղի ունենում, չգիտեմ, նույն լրատվամիջոցներին հետևում է, կարելի է կարծել, ոչ մի արտակարգ վիճակ չկա, մենք շարունակում ենք այդպես բան ձևերով, բոլոր կանոններին հետևելով մեր գործունեությունը շարունակում ենք, այսպես ասած շարունակել դրանով է, թե չգիտեմ։ Տեսեք, Աշոտյանը այն գործիչներից է, որ իրական, ռեալ, շատ ծայրահեղ, այս իմաստով ասեմ, բան դիմադիր գործիչներից է եւ իրերը շատ ական գուցե շատ կոպիտ ձևով, բայց այս փուլում այո, հենց այդպես էլ պիտի լինի, այդպես հասցեագրված խոսում է եւ ասում է։ Գուցե իմաստով է հանգամանք։ Կրկին համեմատությունը պետք է անենք պատերազմից առաջ իրավիճակի հետ, ինչպես ասացի, լինելու են հնչեղ ձերբակալություններ, լինելու են տարատեսակ, հա, բռնաճնշումներ, Նիկոլը պատրաստվում է նոր զիջողական պատերազմի։ Հիմա ինչ վերաբերվում է Արմեն Աշոտյանին, զիջողական պատերազմի, ինչպես եւ դա արեցին 44 օրի ընթացքում։ Տեսեք, Արմեն Աշոտյան իմ ընկերն է, ես կասկած չունեմ, որ մեղադրանքը, որը այսօր արդեն դատախազությունը, եթե չեմ սխալվում, տարածել է մեղադրանք, ոչ թե Աշոտյանի հետ կապված, այլ պարոն Նարիմանյանի, ընդ որում ներերություն եմ խնդրում դատախազության փոխարեն պարոն Նարիմանյանից, որովհետև արտակարգ մարդ, Հայաստանի լավագույն բժիշկներից մեկը, անցած ճանապարհ ունեցող մարդ, լավ, ոնց կարելի է 70 անց ինսուլտ տարած մարդուն ինչ որ բերման ենթարկել, բան աներ, գիտեք ինչ, ամեն ինչ իրոք կարմիր գծերը հատել է։ Լավ, մենք դրա մասին արդեն, տեսեք, Հայաստանի, չէ, չէ, Անժելա ջան, առաջին օրվա իրանց այլասերված, ոչ թե այլանդակ, այլասերված գործունեությունից հետո հիմա արդեն լուրջ չեն արել իրանք, Հայաստանի, Հայաստանի ոչ մի իշխանություն չի ունեցել անձնական թշնամիներ, Նիկոլը 4-5 տարվա մեջ, ընդ որում ոչ միայն Նիկոլը, այլ իր իշխանության գրեթե բոլոր անդամները, չէ, ես այլ բան եմ ասում, Նիկոլը եւ իր իշխանությունը ներառելով տարբեր պաշտոնյաների այսօր եւ վերջին 4 տարիների ընթացքում Հայաստանում ձեռք են բերել անձնական թշնամիներ, որտեւ իրենք անձնական վիրավորել են թե մարդկանց ընտանիքներին, թե երեխաներին, թե կանանց, իրենք անձնական թշնամիներ են վերա, Հայաստանի ոչ մի իշխանություն նման բան չուներ։ Հիմա Նիկոլեն պետք է հասկանան, որ ուշ թե շուտ այդ անձնական թշնամիները իրենց միանշանակ վրեժխնդիր են լինելու, իրենցից կամ իրենց կնանուկից կամ իրենց երեխաներից լինելու է պատասխանը, ուշ թե շուտ լինելու է։ 12,000 զոհ 75%-ը չկա հայրենիքի։ Ճիշտ եք ասում, բայց ինքը իշխանություն։ Ճիշտ եք ասում, բայց ինքը իշխանություն։ Դա բախենա Նիկոլ անձնական թշնամիներ ունենալու է։ Չէ, տեսեք, հիմա վերադառնալով Արմեն Աշոտյանին, կասկած չունեմ, որ փորձելու են, այն ինչ որ մասկի շոու անեն, ձերփակալեն, բան, Արմենը այն մարդկանցից է, որը շուրջ 4 տարի է գրեթե ամեն օր թուքումուր է լցնում Նիկոլենց վրա, ընդ որում բացահայտելով շատ-շատ փաստեր, գաղտնի բանակցությունների մասին, փաստաթղթերի մասին, շատ հանրայինորեն ընկալելի է դարձել իր խոսքը եւ պարզ է, որ առաջի հերթին պետք է իրպես մարդկանցից ձեռք ազատվեն մինչեւ պատերազմի սկիզբը, այսինքն պետք է լրացնեն իրեն։ Արմենը միակը չիննելու կը կնա։ Խուսափելի է պատերազմ լինելը։ Տեսեք, այս պայ դրությամբ չեմ ուզում մարդկանց վախացնել, բայց այս պայ դրությամբ իրավիճակը հետեւյալն է։ Արևմուտքը ուզում է, որ Նիկոլը ստորագրի իր տարբերակը, Ռուսաստանը ուզում է, որ Նիկոլը ոչ մի բան չստորագրի։ Բայց արևմուտքի համար կա խնդիր, Ադրբեջանը ուզում է, որպեսզի շատ արա Ղարաբաղը ճանաչի Ադրբեջանի մասը։ Սա փաստ է։ Հիմա Ադրբեջանը երկար չի սпасելու դրան, որովհետև ինքը հաղթողի դիրքերից է խոսում եւ շատ լավ գիտակցում է, որ քանի Ռուսաստանը զբաղված է Ուկրաինայում, ինքը այստե պետք է իր հարցերը շատ արագ լուծի Ադրբեջանը։ Ինքը ժամանակ չունի։ Ինչու է արևմուտքը բրդում, որ միջև տարուա վերջ անպայման ստորագրվի։
Որտեղ արևմուտքը ունի իր մոտ հաշվարկներ, ընդ որում դա ոչ թե իմ կողմից եմ ասում, այլ որոշ արևմտյան փորձագետներ են ասում, որ շատ հնարավոր է, որ մյուս տարվա հունվար, փետրվար ամիսներին ռուս-ուկրաինական կոնֆլիկտը ավարտվի։ Իսկ հենց այդ կոնֆլիկտը ավարտվեց, այս տարածաշրջանում Ռուսաստանի ներկայությունը միանգամից կտրուկ աճելու է, կտրուկ, որտեղ իր ձեռքերը ազատվում է եւ նա արդեն կարող է հանգիստ զբաղվել այս տարածաշրջանում։ Հիմա մենք մյուս կողմից ունենք իշխանություն, որը խաղում է այս խաղը ոչ թե ելներով մեր շահերից, այսինքն սեղանի շուրջ նստելով Ռուսաստանի եւ Իրանի հետ, այլ խաղում է մեր շահերի դեմ, սեղանի նստելով թուրքերի եւ ադրբեջանցիների հետ։ Եվ ակնհայտ է դառնում, որ նա ոչ մի թուղթը չի ստորագրի, որտեղ ինքը իրավությամբ վախկոտ մարդ է, ռուսից վախում, արևմուտքից վախում է։ Ինչը մնում Ադրբեջանին այդ դեպքում, այդ դեպքում մնում է ուժով ստանալ այն ամենը եւ միուսը ավել, ինչը Նիկոլին ինձ խոստացել է։ Հասկանում եք, դրա համար զուտ հավանականության տեսանկյունից ելնելով, այո, ռազմական հետևությունները եւ ռազմական ագրեսիան 90% հավանականություն ունի այսօր։ Եթե վաղը ինչ որ բան փոխվի աշխարհագրական իմաստով, ապա կարող է պատերազմը ուտես ցնդի եւ չլինի։ Բայց այսօրվա իրավիճակը խոսում է նրա մասին, որ պատերազմը մոտալուտ է։ Ի վերջո Ադրբեջանը ամենուր ինչ է սուտ լուր տարածում, որ հայերը խախտել են հրադադարը։ Սովորաբար դա անում են ռազմական գործողություններ սկսելուց առաջ։ Սա նախապատրաստական աշխատանք է, որը Ադրբեջանը չի դադարեցնում։ Ինքը ամենուր է տանում, ինքը ամենուր աշխարհին ասում է, որ տեսեք, հայերը խախտում են հրադադարը։ Հիմա ինչի համար է ինքը դա անում, եթե ինքը պլանավորում է խաղաղության համաձայնագիր ստորագրել։ Ակնհայտ է, որ ադրբեջանցիքը ապուշ չեն ու հասկանում են, որ Նիկոլը ոչ իմանա չի ստորագրելու։ Ինչ է մնում իրանց, իրենց մնում է ստեղծել պատրանք, որ հայերը խախտում են հրադադարը, եւ այդ պատրանքը ստեղծելուց հետո գնալ լայնամասշտաբ հարձակման, նույնը ինչ որ իրանք արել են 44 օրից առաջ։ Ախր պատմությունը մեզ պետք է ինչ-որ բան է սովորացնի, չէ՞, մենք էս ամեն ինչով անցել ենք միանգամ։ Նույն այդ ժամանակ երբ ինչ էր այդ ժամանակ անում Նիկոլը, ինքը նստացնում էր Ռոբերտ Քոչարյանին, ինքը Խաչատուրովին էր մեղադրանք առաջադրում, Սեյրան Օանյանին, Սերժ Սարգսյանին։ Դե, ասում են, ես հիշում եմ, այն ժամանակ այլու առաջ պարոն Իսագուլյանը բան գալիս են ասել, այս մարդը նստացել է, կտեսնեք Արցախը տալիս է։ Ասա տեսեք, Անջելա ջան, պարզ բան, Արցախյան պատերազմից առաջ վարկաբեկվեցին, ձերբակալվեցին եւ աբսուրդ մեղադրանքների տակ հայտնվեցին Արցախի ազատագրողները։ Ես տանը նստած տեղ չէի գտնում, ասում եի, լավ, այս մարդը վերցրել է երևի ցուցակ, ովքեր կան ողջ մնացածներ, որոնք ազատագրվել են, հա, ազատագրել են Արցախի ազատագրման process-ում լուրջ դեր են ունեցել, ու ցուցակով առաջինից միջով էր սկսել այդ մարդկանց դատել։ Խի գեներալ Մանվելին չսպանեցի։ Հիմա տեսեք, հիմա հանրության մեջ կաշխատի, ասենք այն ժամանակ էստես բթացրել են բոլորին, օ, թանանչիները, չգիտեմ ինչ, հիմա այդ տխմարությունը էլի կաշխատի, այդ բլեֆը կաշխատի, թե արդեն իրենց այդ հայտնի թալանը, այս ամեն ինչը արդեն պարզ էլի, մարդիկ տեսնում են, էլ չեմ ասում, այս ամբողջ ջարդ ու կոտորածը հայրենիքը տալը, դա կաշխատի էլի։ Տեսեք, ցավոք սրտի որոշ չափով աշխատում են, ասենք ես ինքս ճանաչում եմ մարդկանց, որոնք դրանով իրոք հրճվում են։ Մի ուրիշ հարց է, ես մի քանի անգամ ասել եմ, նորից ասում եմ, այսինքն Նիկոլը, երբ որ իշխանությունը զավթում էր, ինքը Ռոբին Հուդի մասկան էր հագել, ու ժողովրդին Ռոբին Հուդի ծախում է Ռոբին Հուդի կերպարը, որ ես այս գալիս եմ Անջելայից ու Արայից, խլեմ տամ ձեզ։ Հիմա 5 տարի անցել է, Անջելայից ու Արայից քիչա չի խլել, ժողովրդին էլ չի դվել, ու ինձ որ խլել է։ Հիմա ժողովրդը ինչ որ բայ վերջը դիտակցել է, որ ախպեր էս մարդը խապել է։ Մոնակ ինչի ոչ մեկի մոտ հարց չի ցակում։ Մոնակ Տիգրան Ավինյանը օրինակ ո՞նց դարավ հայ բիզնեսմանքի խորհրդի անդամ։ Ո՞նց էլ այդ որ գիտելիքի համար։ Ավինյանը ո՞նց է այդ ամենը։ Կամ ո՞նց դարավ Պղինձամոլիբդենի, հա, ինչ որ բան։ Այսինքն Մոլիբդենը ո՞նց սխալ։ Ակնհայտ է, չէ՞։ Հիմա որ իրանք ծածկա դմփոց են արել համահայկական հիմնադրամից 107 միլիոն դոլար գողանալու փաստը, որ իրանք այդպես էլ դատախազությունը գործ չարուցեց այդ առ